Պարոն Զեյնալյան, դուք Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպել եք եւ կամ փորձարել եք հանդիպելու եւ արդյոք ինքը մերժել է եւ ձեզ պատճառները հայտնի է, թե ինչու է մերժել։ Եթե ես հայտնեմ պատճառները ինչու են ամերժել, նշանակում է ես արդեն համաձայնություն եմ տալիս ձեր այն փաստին, որ ես հանդիպել եմ կամ չեմ հանդիպել։ Դա հրապարակման ենթակա չի, քրեակատորական հիմնարկները, այդ թվում կալանավայրերը գտնում են իմ ենթակայության տակ եւ ես կարող եմ այցելել բոլորին եւ ծանոթանալ պայմաններին։ Իսկ ում հետ եմ հանդիպել, ինչ պայմաններում եմ հանդիպել, դա հրապարակման ոչ ենթակա տեղեկություն։ Բայց նախքի պաշտոնների տեղեկությունը բարձրաստիճան միջազգային այցելությունները ոչ հաստատում եմ եւ ոչ հերքում եմ, որովհետեւ այս տեղեկությունը փակ է։ Իսկ պարոն Զայնալյան, ամեն դեպքում այդ ծմա դատապարտելների ներման փոխադրել է կողմը մի փոքր ավելի հստակեցնել, հա։ Իվերջո ինչպես է լինելու, արդյոք Մհեր Ենոչյանի դեպքներ, որ սուբյեկտիվ դեպքը խանգարեց, որպեսզի մյուսների հետ համը արդյոքմա որոշում չկայացվի եւ որևէ պատճառատե վանկային կապ չկա եւ որակման այդ համահարթեցման համաձայն չեմ, դա սուբյեկտիվ վերաբերմունք է, ներքին համոզմունքի դրսևորում է, որ իրականացրել է վարչապետը եւ Հայաստանի Հանրապետության նախագահը։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Կամ կար արդյոք խնդիր պատկանողներն էլ բարձրացրեցին, որ ներման խնդրակերպի գրեթե միայն 2-ն են բավարարվել։ Դուք խնդիր օրենսդրական մասով այդ հանձնաժողովի աշխատանքի հետ կապված, չգիտեմ, քաղաքականության եւ քաղաքական առնտեսում է, թե ոչ։ Խնդիրը ամբողջությամբ սուբյեկտիվիզմի ոլորտում է, ներքին համոզման եւ աշխարհ ընկալման, եւ սա մեկնաբանման ենթակա չի որևէ մեկի կողմից։ Ցանկացած մեկը կարող է մտավարժանքներ անել, բայց բոլոր դեպքերում դա լինելու են մտավարժանքներ եւ որոշումը կայացնողը ներքին համոզմունքի իման վրա, արժի համակարգի վրա, նախագահն ու վարչապետը։ Այդ դեպքում բառոզ այն հանդես ստացում է, որ ծմա դատապարտյալները կարող են դիմել Երևանում պարզապես դիմելու համար ուղիշ ունենալ արդարացման կամ վարժանքի դասացման։ Փաստորեն այդպես չի, եթե կա իրավունքը, այդ իրավունքը կարող է նաև իրացվել եւ մի քանի հոգու նկատմամբ ներում կիրառվել է եւ սա միակ ինստիտուտը չի, կա նաեւ պայմանական վաղակամ կետ ազատման ինստիտուտ, որից օգտվում են եւ գործնականորեն այն դրսեւորվել է։